Los Angeles-ից Horizon-ի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Newsroom լրատվականը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ստուդիայում աշխատում է Վրույթ Հադևոսյանը։ Հաղորդման սկզբում օրվա գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Երասքի հատվածում լարված իրադրությունը շարունակվում է, թշնամին օգտագործել է նույնիսկ նռնական ետեր։ Հրազենի վիրավորում է ստացել գյուղապետը։ Եվրոպական խորհրդի նախագահը Երևանում խոսել է լայնածավալ ներդրումների բաշխման և Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մասին։ Ադրբեջանում դժգոհ են, ասում են Շարլ Միշելն իրենց այցելել է դատարկաձեռն, գումարները Հայաստանին նվիրաբերելն այստեղ համարում են մեծ պարնալիք իրենց համար։ Ռոբերտ Քոչարյանը չընդունեց մանդատը, այս և այլ թեմաներ Newsroom-ի այսօրվա թողարկմանը։ Հաղորդման սկիզբը սահմանային լարված իրադրության մասին ցավալի լուրերով ենք տալիս, հարգելի հայրենակիցներ, իրադրությունը շարունակում է լարված մնալ Նախիջևանի սահմանային հատվածում, Երասխում։ Ադրբեջանը գնդակոծել է հայկական դիրքերը, վերջին նորություններով իրավիճակի կայունացում դեռ չկա։ Հայաստանի ժամանակով հուլիսի 19-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը 6:40-ից սկսած մի քանի ժամ շարունակ տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից գնդակոծել են հայ-ադրբեջանական սահմանի երասքի հատվածում տեղակայված հայկական դիրքերը։ Ըստ պաշտոնական գերատեսչության տեղեկությունների, պարբերաբար կիրառվել են նաև ականանետեր։ Տեղեկություն է ստացվել նաև, որ դիրքերում հակառակորդի կողմից արձակված հրազենից վիրավորում է ստացել Երասքի գյուղապետ Ռուդիկ Օղիկյանը, նա տեղափոխվել է Արարատ բժշկական կենտրոն։ Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում և Հայաստանի հետ սահմանին, այս մասին օրեր առաջ հայտարարել էր Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Նշեմ, որ Շարլ Միշելը իր հարավկովկասյան այցը մեկնարկել է Հայաստանից, ապա մեկնել Բաքու։ Այս մասին մանրամասներ դեռ կներկայացնենք, հիմա Երևանյան այցի մասին։ Փաշինյան-Միշել ասուլիսը ըստ էության երկու հիմնական թեմա այս շուրջ է եղել՝ Եվրամիության աննախադեպ աջակցությունը Հայաստանին և հայ-ադրբեջանական հակամարտությունը։ Հայաստանի կառավարության ղեկավարը հայտարարել է, ուժի կիրառումը չի կարող լուծել Ղարաբաղյան հակամարտությունը, որի կարգավորումը հնարավոր է միայն բանակցությունների միջոցով և միջազգային մանդատ ունեցող միակ ձևաչափի՝ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Մեջբերում եմ, Հայաստանը պատրաստ է բանակցությունների վերսկսմանը, սակայն Ադրբեջանը որևէ արձագանք չի տվել և ոչ պաշտոնական աղբյուրներից ստացած տեղեկությունների համաձայն Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում և հայ-ադրբեջանական սահմանին, ինչի արտահայտությունը մենք այսօր տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի հատվածում։ Ադրբեջանի հրահրած միջադեպերը թույլ չեն տալիս նաև սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիային ուղված աշխատանքները, որոնք նույնպես ես մի քանի անգամ հրապարակային անդրադարձել եմ, այդ թվում նախընտրական քարոզարշավի ընթացքում մեջբերման ավարտը։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը իր խոսքում մեծ տեղ է տվել նաև Շարլ Միշելը, նշելով, թե Բաքվում Ադրբեջանի նախագահի հետ հանդիպմանը փորձելու է հասկանալ, թե ինչ դրական դեր կարող է խաղալ Եվրամիությունը, սատարելով ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Միաժամանակ Եվրոպական խորհրդի նախագահը ուշագրավ հայտարարություն է արել, պետք է հնարավոր լինի արծարծել կարգավիճակի հարցը։ Եվրամիության բարձրաստիճան ներկայացուցիչն այսօր Երևանում փաստորեն հրապարակել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման Բրյուսելի առաջարկը, բաղկացած 4 կետից, թե որոնք են դրանք հիմա ըստ հերթականությամբ։ Դրանցից մեկը հետայսու չափավոր հռետորաբանություն կիրառել լուծման հասնելով գերիների վերադարձի և ականապատման քարտեզների հարցում։ Երկրորդ, ձեռնամուխ լինել սահմանազատմանը վիճարկվող տարածքների հետ քաշելով երկու կողմերի զորամիավորումները։ Երրորդ, քննարկումներ սկսել տարածաշրջանային ուղիների վերաբացման շուրջ։ Մեջբերում եմ, 4-րդ կետը ավելի ընդհանուր կարգավիճակի հարցը, խաղաղության բանակցությունը պետք է հնարավոր լինի նաև արձարծել ըստ Եվրամիության ներկայացուցչի խորհրդարանական ընտրություններում Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ուժի հաղթանակը լեգիտիմություն է տալիս Նիկոլ Փաշինյանին Հայաստանում բարեփոխումներ իրականացնելու համար։
կրկին մեջբերում եմ, Եվրամիությունը ցանկանում է շատ հավատարիմ, ներգրավված, ակտիվ գործընկեր լինել Հայաստանի բարորության, կայունության և անվտանգության համար։ Եվ ես մի շատ հզոր ուղերձ եմ ձեզ հղում։ Մենք ձեր կողքին ենք և մենք հաստատում ենք ևս մեկ անգամ աննախադեպ 2.6 միլիարդ եվրոյի ֆինանսական փաթեթ ենք տրամադրելու Հայաստանին, որպեսզի աջակցենք երկրի առաջնահերթությունների իրականացմանը, նշել է Շառլ Միշելը։ Բաքվում արդեն անդրադառնալով նույն խնդիրներին, Շառլ Միշելը շեշտել է, Եվրամիությունը պատրաստ է դրական դերակատարություն ունենալ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղություն հաստատելու համար։ Մեջբերում եմ, մենք պետք է մտածենք, թե ինչ է պետք անել խաղաղության և առաջընթացի հասնելու համար, ինչ տարրեր է անհրաժեշտ հաշվի առնել տարածաշրջանում կայունություն և անվտանգություն ապահովելու համար։ Ես հնարավորություն ունեցա այդ հարցը քննարկելու Ադրբեջանի նախագահի հետ, ես դիմել եմ և Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահին և նշել, որ Եվրամիությունը պատրաստ է դրական դերակատարություն ունենալ այդ հարցում, ասել է Եվրոպական խորհրդի նախագահը։ Ընդգծելով, որ Եվրամիությունն աջակցում է ԵԱՀԿ-ի միջնորդական առաքելությանը, Շառլ Միշելը միաժամանակ ասել է, բայց դա Եվրամիությանը չի խանգարում կիսվել իր փորձով աջակցություն ցուցաբերել անվտանգության և կայունության ձեռքբերմանը և որ ավելի կարևոր է տարածաշրջանի խաղաղությանը, առաջարկել որոշ գաղափարներ խաղաղության գործընթացի փոխադարձ առաջընթացի համար։ Ինչպես կարելի է հասկանալ ադրբեջանական լրատվամիջոցների հրապարակումից, այնտեղ ընդհանուր առմամբ դժգոհ են Եվրամիության առաջարկներից, նշում են Շառլ Միշելը, դատարկաձեռն է եկել Ադրբեջան։ Այստեղ հատկապես դժգոհ են ֆինանսական ներդրումների հարցում Եվրամիության դիրքորոշումից, ասում են Եվրոպան Հայաստանին այդքան մեծ գումարներ է նվիրաբերում արևելյան գործընկերության ծրագրի շրջանակում, որի մեջ նաև Վրաստանը, Ադրբեջանը, Ուկրաինան և Մոլդովան են ներգրավված։ Ֆինանսական օգնության հարցը ընդգրկված է եղել նաև առաջիկա օրերին Բաթումիում կայանալիք արևելյան գործընկերության երկրների գագաթնաժողովի օրակարգում, մինչդեռ Եվրամիությունը չի սպասել այդ հարցի քննարկմանը։ Չսպասելով գագաթնաժողովի առաջիկա որոշմանը, Եվրամիության ղեկավարությունը, անտեսելով ոչ միայն հայկական ագրեսիայի երկարատև զոհի, Ադրբեջանի կարիքները, որը պատերազմի ավարտից հետո իր ողջ ռեսուրսներն ուղղել է ականաձերծման և հայկական զինված ուժերի կողմից հողին հավասարեցված քաղաքների վերակառուցման գործին, աննախադեպ որոշում է կայացրել հրատապ դրամական աջակցություն տրամադրել Հայաստանին։ Արևմուտքը տարածաշրջանում որպես իր վասալ ընտրեց կիսագաղութային վիճակում գտնվող Հայաստանին։ Ադրբեջանի կառավարությունն իհարկե տեսնում ու հասկանում է, թե ովքեր են Բաքվի իրական հակառակորդները լարվածության այս նոր փուլում։ Արևմուտքը կանգնած է այնտեղ, որտեղից կրկին վտանգներ են սպառնում Ադրբեջանին, նշված է ադրբեջանական տարբեր լրատվամիջոցներում։ Այսպես են իհարկե վերլուծում իրավիճակը ադրբեջանցիները, և կրկնում եմ, հայ-ադրբեջանական սահմանային լարվածությունները հենց այս հարաբերությունների ֆոնին են զարգանում ու այդպես է լարված մնում, հարգելի հայրենակիցներ։ Հատկանշականը, որ Ադրբեջանն ուզում է իր ուժը ցույց տալ և այդպիսով նաև զենքի ուժով որոշակի զիջումներ թելադրել Հայաստանին։ Ընդ որում, Շառլ Միշելի հետ հանդիպման ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը առանձնակի և հատուկ շեշտադրությամբ խոսել է նաև գրավյալ տարածքներում ենթակառուցվածքների և քաղաքաշինության խոշոր ծրագրերի իրականացման մասին, որոնցով հենց հիմա արդեն զբաղված է Ադրբեջանը։ Ալիևը նշել է 2021-ից 23 թվականներին Լեռնային Ղարաբաղի ազատագրված տարածքներում կկառուցվեն 3 միջազգային օդանավակայաններ։ Ալիևն ասել է նաև, թե առաջին օդանավակայանը կլինի Վարանդայում, Ֆիզուլի, որը կգործարկվի մինչև այս տարվա վերջ, երկրորդը Կովսականում, Զանգելան, հաջորդ տարի երրորդը Լաչինում, որն էլ պատրաստ կլինի 2023 թվականին։ Մեջբերում եմ Ալիևի խոսքից, այսպիսով Ադրբեջանում միջազգային օդանավակայանների ընդհանուր թիվը կհասնի 9-ի։ Ալիևն ասել է նաև, որ հարավային Կովկասում հաղորդակցության բացումը հետ կոնֆլիկտային կարգավորման կարևոր խնդիրներից մեկն է և նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 10-ի եռակողմ հայտարարությամբ։ Հաղորդակցությունների բացումը հնարավորություն կտա Ադրբեջանին Հայաստանի տարածքով մուտք ունենալ դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն։ Բացի այդ, մենք սկսել ենք երկաթուղու կառուցում դեպի Հայաստանի սահմանը։ Մենք պետք է մեր տարածքում դնենք ավելի քան 100 կիլոմետր հիմնական և երկաթուղային գծեր,
մինչև Հայաստանի հետ սահմանը, իսկ Հայաստանի տարածքում շուրջ 40 կիլոմետր, ասել է Ալիևը։ Միևնույն ժամանակ նա հավելել է, որ տարածաշրջանում բոլոր հաղորդակցությունների բացումը պետք է իրականացվի զուգահեռաբար։ Տարածաշրջանի 4 երկրներ՝ Ադրբեջանը, Իրանը, Ռուսաստանը և Թուրքիան լուրջ աջակցություն են ցուցաբերում այս մոտեցմանը։ Մենք Հայաստանից ակնկալում ենք միայն դրական պատասխան, բայց այս պատասխանը չպետք է ընտրովի բնույթ ունենա։ Տարածաշրջանում բոլոր հաղորդակցությունները պետք է միաժամանակ բացվեն և այս հարցում չպետք է խտրականություն լինի, ասել է Ադրբեջանի առաջնորդը։ Իդեպ հատկանշականը, որ Շարլ Միշելը Բաքվում այցելել է նաև Ադրբեջանի տիեզերական ուսումնասիրությունների արբանյակների կառավարման կենտրոն Ազերկոսմոս, իր 3 արբանյակներից 2-ը Ադրբեջանը գնել է Ֆրանսիայից։ Հարկե նշել, որ մեր հակառակորդը հենց այդ արբանյակներով 44-օրյա պատերազմի ընթացքում գետնից 1.5 մետր մոտարկումից բարձրորակ պատկերներ է ստացել և հաղորդել հրետանուն և դրոններին անօթաչու թռչող սարքերին։ Դրանք էլ ճշգրիտ հարվածել են հայկական նշանակետերին, վերացնելով մարդուժն ու տեխնիկան։ Եթե ամփոփ, ապա այսպես կարելի է բնութագրել Ազերկոսմոսի դերը պատերազմի ընթացքում։ Ադրբեջանի բարձր տեխնոլոգիաների գերատեսչության ղեկավարը ընդգծել է արբանյակային կառավարման ոլորտում իրենց երկրի գործընկերային հարաբերության կարևորությունը Եվրամիության անդամ երկրների հետ, շեշտելով, որ Ֆրանսիայի ձեռք բերած Ազերսպեյս արբանյակների բաց տիեզերք ուղարկումն արդեն իսկ խոսում է գործընկերային հարաբերությունների արդյունավետության մասին։ Նա նաև Շարլ Միշելին ներկայացրել է Ադրբեջանում տիեզերագնացության ոլորտի զարգացման հեռանկարներն ու հրավիրել վերջինիս մասնակցելու Բաքվում 2023 թվականին կայանալիք տիեզերագնացության միջազգային կոնֆերանսին։ Հիմա կրկին հայաստանյան անցուդարձի մասին Նիկոլ Փաշինյանը ընդունել է Flagship Pioneering եւ Moderna Therapeutics ընկերությունների հիմնադիր եւ գործադիր տնորեն Aurora Մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Նուբարաֆեյանին։ Հանդիպման ընթացքում Նուբարաֆեյանը պատրաստակամություն է հայտնել Հայաստանի զարգացմանն ուղված ապագայի համատեղ ծրագրերի իրականացման հարցում։ Կորոնավիրուսի իրադրությունն այս պահին կառավարելի է, ձեռք բերած փորձը շատ բան է սովորեցրել, ասել է Փաշինյանը։ Նուբարաֆեյանն էլ իր հերթին նշել է, որ գիտի շատ խնդիրներ կան թե երկրի, թե ազգի առջև այս վերջին տարվա ճգնաժամերի հետևանքով։ Հուսով եմ, որ կկարողանանք զրուցել ապագայի տարբեր մոտեցումների շուրջ, այսինքն ինչպես փորձել, որպեսզի կարողանանք ապագան ավելի փայլուն և արդյունավետ դարձնել միասնաբար աշխատելով, ասել է Նուբարաֆեյանը։ Այս շաբաթ ձևավորվելու է Հայաստանի Հանրապետության նորընտիր ազգային ժողովը, իսկ մինչ այդ հայտնի է դարձել, որ մանդատից հրաժարվել է Հանրապետության երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանը, ում հայտարարության մեջ մասնավորապես նշված է մեջբերում եմ։ Այնպես է ստացվել, որ ժամանակին եղել եմ թե Արցախի, թե Հայաստանի խորհրդարանների պատգամավոր, սակայն բնավորության կերտվածքով միշտ հանդիսացել եմ գործադիր իշխանության մարդ։ Համոզված եմ, որ հիմա ավելի ճիշտ է տեղը զիջել թիմակիցներից, որոնցից յուրաքանչյուրը, վստահ եմ, լավ պատգամավոր է դառնալու։ Այս քայլով նաև իմ համաձայնությունն եմ հայտնում հազարավոր թիմակիցներից, որոնք ինձ են փոխանցել այդ կարծիքը, որ Արցախի Հանրապետության ու Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոններից հետո չպետք է գայթակղվեմ պատգամավորի մանդատով։ Վերջապես ինձ ձայն էին տալիս որպես Դաշինքի վարչապետի թեկնածու, միևնույն ժամանակ հարկեմ համարում շեշտել, որ ազգային ժողով իմ չգնալը չի նշանակում դուրս գալ պայքարից։ Ֆրակցիան Դաշինքի ներկայությունն է ազգային ժողովում, իսկ ես շարունակում եմ մնալ Դաշինքի առաջնորդը ու ամենօրյա հետևողական աշխատանքով նպաստելու եմ մեր սպասվելիք հաղթանակներին, վստահ եմ ամեն ինչ լավ է լինելու, նշված է Ռոբերտ Քոչարյանի Facebook-յան գրառման մեջ։ Հարգելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը, բոլոր մանրամասներով կհանդիպենք վաղը երեկոյան նույն ժամին Հորիզոնի ուղիղ եթերում, ստուդիայում աշխատեց Վրույթ Ադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր, մինչ նոր հանդիպում։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժսպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ և անվտանգ։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818 747 31
8. Simple Steps Fertility. Վերջին սերնդի լսողական ապարատներով հագեցած Enhanced Audiology Clinic-ան առաջարկում է ոլորտի ամենավորակյալ ծառայությունները։ Պետք չէ ուշացնել լսողության վերականգնումը։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhanced Audiology Clinic-ան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Հայ ասոցիացիան աջակցում է Հայաստանում ապրող այն ընտանիքներին, ում անհրաժեշտ է բժշկական միջամտություն երեխա ունենալու համար։ Հայրենիքի համար պայքարում մենք կորցրեցինք երիտասարդների մի ամբողջ սերունդ, ու կորցրած յուրաքանչյուր զինվորի կյանք մենք պարտավոր ենք վերացնել։ Կատարեք ձեր փոքրիկ հանգանակությունները Association High application-ի կամ associationhigh.org կայքի միջոցով։ Դարձեք մասնիկը ազգային գործի Association High։ Կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն, ավտովթարներից տուժելու դեպքում առավելագույն փոխհատուցում ստանալու համար դիմեք մեզ։ Եթե չեք կարող գալ մեր գրասենյակ, մենք կգանք ձեզ մոտ։ Մեր ընկերությունը ունի ավելի քան 100 տարվա համատեղ փորձ, ավելի քան 150 միլիոն դոլար շահած գործեր։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն, իր բոլոր հաջողված գործերից 200 դոլար մենք նվիրաբերում ենք Հայ Association բարեգործական ընկերությանը եւ նպաստում, որպեսզի Հայաստանում ծնվեն հայ մանուկներ։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն 818-574-5544։ Հարգելի հայրենակիցներ, Salad Master ընկերությունը նախաձեռնել է յուրահատուկ ակցիա, որի շրջանակներում դուք հնարավորություն կունենաք շատ հարմար պայմաններով ձեռք բերելու կարճ ժամանակում արդեն իսկ աշխարհահռչակ դարձած Salad Master ապրանքանիշի սրճեփը։ Այն դարձավ իսկապես սիրված եւ պահանջված, որի շնորհիվ սպառողը վայելում է սուրճի համը նորովի։ Շտապեք օգտվել այս բացառիկ հնարավորությունից եւ դուք եւս կսկսեք վայելել սուրճն իր իրական կամ բույրով եւ համով։ Salad Master, լավագույնը ձեզ եւ ձեր սիրելիների համար։